Ողջույն սիրելիներս, ես նոր վերցրեցի իմ ապրանքը մեր սիրելի Գյումրիում առաջատար համարվող Սահակյան Մանյան գրասենյակից։ Նախ այս օծանելիքի մասին կուզեմ խոսել, ինքը նորույթ էր 15 մմ չափը, օֆիսից դուրս եմ եկել երևի ժամը 2-3-ի կոմ, մի հատ թևիս եմ արել, հրաշք է, աննկարագրելի է բույրը, ես վերցրեցի 15 մմ փորձի համար, վստահ կարող եմ ասել, որ կվերցնեմ նաև մեծ չափը։ Սա ևս մեր նորույթներից էր, ասեմ, որ այս հոտերը պահարանի մեջ, ինչի չէ մեքենայի մեջ, ես նախորդ սերիայից էլ ունեի և հիասքանչ չէ, այն որ ամառ ձմեռ ես անում, վերևի պահարանների մեջ, բացում ես ու ընտիր բուրում է, կասեմ արտիկուլը 3278 լավանդայի բույրովն եմ վերցրել։ Բացպատաժա բաժնից վերցրել եմ ճանապարհորդության համար բարձերը, նվեր եմ վերցրել, ես իմ տղային վերցրել էի և քրոջս աղջիկը ուզեց, և ես որոշեցի, որպես ամանորյա նվեր շատ հարմար կլինի ու շատ սպասված իր համար։ Ուրեմն այստեղ ունենք, սա էլ է նորույթներից, մյուս սերիան էլ եմ փորձել, 5-1-ում մեր սանհանգույցը մաքրելու միջոցը ես հիացած եմ և այս շարքից և գրինլի շարքից, քանի որ սա էր նորույթ, որոշեցի փորձել, գրինլին կարծեմ 7-1-ում է, սա 5-1-ում անպայման կկիսվեմ տպավորություններով, տեսեք առանձին տոպրակով նաև այն իրերն է, որոնք որ գուցե թափվեն, կրկին ռասպրադաժա բաժնից եմ վերցել այս հեղու կոճարը, կրկին լավանդայի բույրը, երևի առանձնապատասխանության ամսից ավել գնում եմ մեր բազմա քանակ ընտանիքում, ասեմ, որ բոլորս էլ լվացվելու հետ կապված թուլություն ունենք, ինքը շատ երկար է գնում, որովհետև շատ խիտ է, արդեն իմ հետևորդները գիտեն իմ սիրելի մարմի խնամքլակրիմ շարքը զգայուն մաշկի համար, ասեմ, որ ես սիրում եմ շահավետ գնումներ անել, միշտ զեղչերով ու ակցիաներով եմ վերցնում, բայց երբ որ իմ առանձին նախընտրած ապրանքներին է վերաբերվում, օրինակ ամանի հեղուկին կամ օրինակ մարմնի խնամքին, կապ չունի ակցիա է, թե ոչ ես վերցնում, այս կատալոգ ինքը ակցիայով չէ։ Եվ այս շարքի ձեռքի կրեմը, ես ընդհանուր նվեր եմ ստացել իմ ավակյան Մարիամից ընդհանուր տուփը, բայց բնականաբար ձեռքի կրեմը առանձին ավելի շատ եմ օգտագործում, դրա համար վերջանալով էր և շատ հարմար գնով էր այս կատալոգ, թվով 18-րդ կատալոգը վերցրեցի, որպեսզի հանկարծ իմ պրոցեդուրան, այսպես ասած, կիսատ չմնա։ Եվ ամենակարևոր ձեռքբերումներից մեկը շատ սպասված, սա կովրիկը բաղնիկի համար, վերցրել եմ ես մուկ շագանակագույնը, ասեմ, որ բորակը նման է, որ վերցրել է այն կոշիկների սուշկայի համար, այս կովրիկ կար, ես հիմա օգտագործում եմ, պրել եմ, լրիվ այդ մի բորակին է, այսինքն իրեն կարելի է մեքենայի մեջ լվացնել, թափ տալով շատ հարմար կամ, օրինակ դրան թեմինը հաճախ է ցեխոտվում, ես թաց շորով մաքրում եմ, ինքը թափկությունը նկատեցեք, շատ լավ ջուրը ներծծում եմ, ասեցի արդեն շոկոլատը ամենամուկ գույնը եմ վերցրել, կա նաև փիրուզագույն և կրեմովին, այս կովրիկի արտիկուլը 91-02-73-3, այս սկաններին գնումները առայժմ։